Խրիմում սեպտեմբերի 20-ից 24-ը կանցկացվի Հայաստանի մշակույթի օրեր։ Այդ արդիվ 3 Հայաստանից մեծ պատվիրակություն էր ժամանել Խրիմ։ Հազարավոր կիլոմետրեր հաղթահարելուց հետո վերջապես հասանք Խրիմի դարպասներ համարվող Կերչի նեղուցի վրա կառուցված 19 մետրանոց կամրջին։ Արդեն Կերչ քաղաքի մուտքի մոտ Խրիմի հայ համայնքի ներկայացուցիչները Խրիմի ինքնապաշտպանության 4-րդ գումարտակի հրամանատար Սիմֆերոպոլի հայ համայնքի ղեկավար պատգամավոր Արմեն Սամվել Մարտոյանի գլխավորությամբ աղ ու հացով դիմավորեցին հայկական պատվիրակությանը։ Արարողության պարտականությունը տրված էր Խրիմի Արարատ համույթի երկուսաներին, որոնցից կիսով չափ հայուհի ռուսական ակցենտով փոքրիկն արտասանեց Հովանես Շիրազի Սուրբ Հայրենիք բանաստեղծությունը։ Ի պատասխան ընդունելության հայկական պատվիրակության անդամները Կարինավանդական երգի Պարի համույթի ղեկավար Գագիկ Գինոսյանի գլխավորությամբ շուրջ պար բռնեցին, ապա շարժվեցին դեպի Կերչում գտնվող հայկական եկեղեցի։ Ռուսա, հայրը հայա։ Շատ մեծ դժվարություն, բայց հայրը սովորածման հայրին արտասաներ նույն ոտանավորը ռուսեր են նորից արտասան։ Սուրբ հայրենիք, դու սրտիս մեջ ես, դու սրտիս մեջ ես, ոչ լեզվիս վրա, իմ սրտի միջից, թե սիրտես ճղքես, դերոշիտ բոց է պիտի հուրերա, չեմ ուզում գորալ իմ սիրո մասին, սակայն իմացիր, հայրենիք իմ մեծ, քեզ 100 տեղով խոծեց թեշնամին, բայց 1000 տեղով իմ սիրտը խոծվեց, ես ամբողջովին քոնն եմ, հայրենիք, եւ մոմի նման ճամփեքիդ վրա, քո փառքի համար թե մի օր վառվեմ, մոխրաբից անգամ ինձնից չի մնա։ Ժողովուրդ ջան, մոտեցեք, շատ գեղեցիկ արտասանեցիք, որցեք մեր վերին շնորհակալություն, բարով եկեք, прямой саркетинг, прямой эфир, как бы мец, экраны вра, как бы тут же эфирагенем, а я стану стеф. Экелей на хагин наем, госдума и трусастаи вали вали шад мапи тверуней, а вот она вака мец и сраха. Есть медалы в Крыму. Ha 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 ha
ասացին, որ մենք ընդունում ենք։